ստացել, այսօր մարտի 8-ը բոլորին փողերը չի հերիքում, որովհետև ծանոթները շատ են, հիմա այստեղ գալուց մտածել եմ, ասում եմ, այնքան կանայք են լինելու, ինչ անեմ, բայց դե չեմ կարա սաղին հաշվարկ անեմ, կարող է, ու ես որոշել եմ, ասել եմ, ես գալիս եմ ու նվիրեմ ձեզ իմ բարեմաղթանքները. Հիմա главное, որ ասում եմ, внимание, это наверное, это знаки внимания, բայց այդ վնիմանին ինքը բանա, ոչ նյութական արժեք է, այդ նվերը ոչ նյութական այդ արժեքի մարմնավորումն է, այսպես ասած, հիմա այդ փողերի պահը, որ նոր խոսացիք այդ ինչպես է, որ մեկի մոտ մնում է, մեկի մոտ չի մնում, մեկին գալիս է, մեկին չի գալիս, ի սկզբանե հոգեվիճակն է, էլի նորից կրկնվեմ, դու եթե լավ հոգեվիճակում ես, բոլորը ուզելու են քեզ փող տան, բոլորը ուզելու են քո հետ գործ բռնեն, որովհետև ցանկացած գործ մի մարդով չի ստացվում, ինքը տարբեր մարդիկ են պետք, իսկ այդ ով դրա հիմքում է կանգնած, ինքը ուզում է իր կողքը նորմալ մարդիկ լինեն, ու նորմալը դա արդեն հենց հոգեվիճակն է, որովհետև լավ հոգեվիճակում մարդիկ շատ քիչ աշխատում են ու մեծ գումար է գալիս, ով հոգեվիճակը լավ չի, բայց ուժեղ պրոֆեսիոնալ է, շատ լավ կոշտ-հմտություններ է դա կոչում, ինքը էլի աշխատելու է, բայց մեծ փող չի ունենալու, աշխատավարձ է ստանալու, այդ է տարբերությունը, կա աշխատավարձ ու կա մեծ փողեր, ու մեծ փողերը, որ ասում են հեշտ է աշխատում, ով ասում է հեշտ է աշխատում, իր այդ հոգեվիճակն է աշխատում, իր լավ վիճակն է աշխատում, որ մարդիկ ուզում են իր հետ գործ բռնեն, հիմա դա շատ նման է այդ գովազների նման, եթե մարդ հայտնի է, ինքը, որ մարդ հայտնի է, ինքը լավ վիճակում է, դուք տեսած եք հայտնի մարդ ռեկլամայում հանվի ու ինչ-որ կոմպլեքսավա տանի, բայց ես կարամ ձեզ շատ մարդ ցույց տամ, ովքեր գումարը ստացել են ըստ ժառանգության, ու իրանց հոգեվիճակը լավ չի, ու իրանց հետ խոսում ես, իրանք կոմպլեքսի մեջ են, շատ դժվար են խոսում, կռիվ են անում բոլորի հետ, վատ են վերաբերում, դա պաշտպանական մեխանիզմներն է, то есть մարդ եթե ինքը իրան ստեղծել է, ինքը հոգեվիճակը լավացել է, այդ նույն սպորտսմենը, որ առաջի տեղն է բռնում, նույն դերասանը, որ ամենալավն է դառնում, նույն այդ հայտնի մարդիկ հիմքում իրանց հոգեվիճակն է կանգնած, որովհետև դաժե սպորտում ամենակարևորը սպորտում կրելու հանգամանքը դա հոգեբանական վիճակն է սպորտսմենի, ինքը ինչ վիճակում է դուրս գալիս այդ մարտին, այն որ ամեն մեկը խոր շնչում է, հետո սկսում, այդ ինչ անում, իր հոգեվիճակը հանգստացնում է, то есть ինչքան ուժեղ մարդ լինի, ինչքան ես իմ լավ սովորած լինի բան, այդ սաղ պարզ է, բայց եթե հոգեվիճակը լավ չի, ոչ մի բան չի ստացվելու այդ մարդի մոտ, то есть կրում է միշտ հոգեբանական մարդու այդ հոգեվիճակը, այդ ամեն ինչ շուրջ, դե հիմա այդ ցեղի առումով, որ ասել ենք, այդ ու ամենակարևոր ասեմ, եթե դուք միջև այսօր ձեր մոտ լավ գումար, լավ փող չի ընկել ու դուք շարունակեք նույն ձևի շարժվել, նույն ձևի ապրել, դա այդ փողը տենց էլ չի գալու, դուք ամենակարևոր առաջի բանը, ինչ եթե ուզում եք այդ փողը լինի, պետք է գոնե վարկ փոխեք, ինչ-որ վարքա շրջապատ պետք է փոխեք, պետք է մարդկանցից զերծ մնաք, ովքեր միշտ բան բասում են, ովքեր միշտ սենց վատ ինֆորմացիա են տալիս, ու հենց որ մարդի ինիցիատիվնոստը կորում է, դա գալիս է մանկությունից, որովհետև բոլորի մեծամասնության բանի մեջ, դաստիարակության մեջ, ու ես դա դրեսիրովկա եմ անվանում, մի քիչ դաստիարակության հետ կապ չունի, ընդհանուր, միշտ ձեզ այդ
բաները ասելուց, այդ կոդերը, այսպես ասած, որ ցուրտ ամրսելու ես, մի վազի ընկնելու ես, կամանց վառվելու ես, զգույշ թափելու ես, երեխան կոֆե ատան, բոլոր այդ պարագրամեքը վերջը վատ է պրծնում, վերջը վատ է ավարտում, որ քեզ փոքր ժամանակվանից ինչ ասում են, որ վերջը վատ է ավարտում, դու որ մեծանում ես, արդեն չես ուզում ոչ մի բան անես, որովհետև քո մոտ հաստատ համոզմունք է, որ վերջը վատ է լինելու, որ ասում ես, դե ես տենց էլ իմացա, տեսնում եք վերջը էլի տենց եղավ, ու հիմքեր ընդեղից է գալիս, երեխեքին կյանքում մի ծրագրավորեք դեպի վատ, որ վերջը վատ լինի, դա շատ կարևոր է, եթե երեխան վազում է, ասում ես, ոչ թե ասում ես, մի վազի ընկնելու ես, ասի, որ ընկնես էլ, դու հասկանալու ես հաջորդ անգամ ոնց վազես, որ չընկնես, եթե ընկնում է, մի գոռացեք, եթե մի ասեք, ցուրտ է, տաք է, շոկ է, քամի է, մրսելու ես, հիվանդանալու ես, անձրևա թրջվելու ես, դուք վերջը ինչ-որ ուրիշ բան ասեք, վերջը միշտ ինչ-որ մի հատ բան փոխեք, դեպի լավ սցենարի ձևավորեք, օրինակ, որ ասում է, թրջված գնում է, մի ասեք, տեսել ես, ասեցի թրջվել, գնացիր թրջվեցի, ասել թրջված ես, ինչ լավ է, բեր շուտ շուերդ փոխեք, պարկես ադյալի տակ, տես ինչ լավ է, դե ստեղ է, բայց հիմա օրինակ իմ տատիկն ես տենց էին ասում, բայց в основном ասում են եկել ես մրսեցի, շուտ արա, բան, սենց եւ այլ, то есть այդ կոդավորումը դեպի ապագան վատ, որ վերջը միշտ վատ է լինելու, բերի ման դրան, որ հետագայում փող չի լինում, դա շատ պարզ բան է, որովհետեւ մեծ փողը ռիսկի ժամանակ է լինում, համարձակության ժամանակ է գալիս, չէ, իսկ եթե դու միշտ իմանաս, որ վերջը վատ է լինելու, ոնց պետք է ռիսկի դիմես կամ համարձակ լինես, չես կարա, որովհետև քո մոտ արդեն վերջը վատ է, վсё, ու ստեղ արդեն էլի նորից համապատասխան մասնագետներ կան, մենք դրանով զբաղվում ենք, ով ուզում է այդ ամեն ինչ ցազատվի, կարա արխային գա, բայց ամենալավ ձևը, ամենապարզ ձևը, եթե ոչ մի տեղ չգնաս, գոնե վարքդ պետք է փոխես ու շրջապատդ պետք է փոխես, վсё, դա ամենակարևորն է, եթե ուրիշ ոչ մի բան չես անում, բայց ով ունի ձեր հնարավորությունը, մեզ ունեք դասընթացներ, որ այդ ամեն ինչը ստացվում է, ու այդ ամեն ինչ փոխվում է, մենք պատրաստ ենք այդ ամենին բան անել, ստեղ ամենակարևորը էլի պետք է ուզենաս, որ փոխվես, պետք է մի բան անես, որ փոխվես, նստած ոչ մի բան չի փոխվելու։ Да, ну вот Каринен ինքը, да, уже Гайла дарել, այսպես ասած, все, спасибо, кто смотрел. Да.